էներգիայի թանկացում։ Ասում դրամ թանկացում մեկ գիշերվա ընթացքում։ Վահնիկում սալիկները նորից ճաքել են։ Որովհետև քեզ լսեցինք, մարտավեն լավը թաթուլ լսի, քան կնկան լսի։ Պետքա գնանք կերամա մարարցից իտալական սալիկներ առնենք։ Իտալականը թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալականն է։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալականն է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Բարևաննա, ամբողջ ներվային համակարգս խառնվել է իրար, էլ չեմ ուզում աշխատանքի գնամ, այդ անտեր դպրոցը ներվերիս ազդում։ Էլի աշակերտն այդ բուֆետի փող չեն ունեցել, ներվերը տեն կերել։ Չէ, այս անգամ ուսուցիչներ են նյարդերս կերել։ Են անտեր քիմիայի ուսուցիչ են, Վալտերը, իրան դրել է Վոլտեր Վայթի տեղը։ Չգիտի, որ էլ վատից վատը կբերեմ գլխին։ Հետո, հետո։ Բայց Պուշկետի դոկտոր Մուրադյանը, ամեն մի դոկտոր Այբալիտ, որ իրան դնի դոկտոր Հաուսի տեղը, մեր առողջության վիճակն էլ էս պետք ալի։ Ոյ, ո՞նց եմ քեզ հասկանում։ Բայն անտաղանդ նկարչության ուսուցչուհին, լրիվ դալտոնիկա։ Այսօր մտել եմ ներս, աչքերս էս չռած վրես նայում, ասեցամ, Մարիտա ջան, բայց ինչի՞ ես հաճախ մոխրագույն գույներ հագնում։ Ներվերս խախտվեց աննա, ուզում էի դրա այդ ողջ ներկա բնակը վերցնեի, լսնեի գլխին, որ իրա մաշկի վրա զգար մոխրագույնի 50 երանգները։ Ու շատ են քեզ տես ներվայնացնողները դպրոցում։ Բայն մեր քաչալ ֆիզրուկ ընկեր Նագիևը։ Աճի ջան, հիմա էլ դպրոցի բուֆետ ես աշխատացնում, ձերքդ փող կա, բերին փողը տուր, պարտքա չի տալից մինչև հիմա։ Դու էլ տնորենին հոգի, որ այդպես է։ Յա, գիտես չեմ բարձրացել տնորենի մոտ, բարձրացա Պոզների մոտ, ասում եմ պարոն տնորեն, էս ինչ վիճակ է, ասում է կրասիվ է, Մարիետա ուսպակոյեսյա, վսյո պատ կոնտրոլում, դենք ռուսախոսա գիտես։ Հելը ճիշտն ասա, դու հերոստացույց ես նայել, թե դպրոց ես գնացել։ Էդի չի մացար այ Բոլտ մեսին։ Աշակերտները ստացից փախել են, ես էլ որ պարապությունից կգժվեի։ Միացրեցի հերոստացույց էի նայում։ Ես քեզ մի հատ լավ խորհուրդ եմ։ Արի դու էլ դպրոց մի գնա, հա, որովհետև շաբաթական 45 րոպեով գնում ես դասի, 45 տարվա ներվեր քայքայած հետ ես գալիս տուն։ Բավ աշխատյանը։ Կյանքս, հիշում ես այսօր ինչ օրը։ Իրոպելը, ծնունդդ ամռաններ, լավ հիշում եմ։ Այդ մարտի ու ապրիլի հատ ընկնում է նոր տարուց հետո։ Այդ ինչ օրա, որ այդպես ուրախ հիշացնում ես, հա։ Ու շում են։ Ահա։ Մատանի դեմ որ դրել էինք լոմբարդ։
Ոքոս է որնա։ Ոչ, Աշոտ ճան, այսօր մեր ամուսնության երեկոմիս 8-րդ օրն է։ Այնչ։ Հա, գիտեմ, որ առաջին հայացքից լավ չի հնչում, բայց դա նշանակում է, որ այսօր մեր ամուսնության 100-երորդ օրն է։ Հա, փաթից կնոր ասա մարդ բան հասկանա։ Բայց այդ ո՞նց ես հաշվել։ Ես իրը կարող եմ մոտը տեմ բանակի ստոտնիկից ես մոտը պահել։ Ուղղակի ես լավ հիշողություն ունեմ։ Աշ, հիշում ես ո՞նց ինձ փախցրեցիր։ Գնալու տեղ չունենք։ Նորից հետ բերեցիր մեր տուն ու այդ օրվանից սկսեցինք իրար հետ ապրել։ Ոչ չեմ հիշում։ 100 օր առաջվա պես հիշում եմ։ Ինքս հիշում ես ինչ ռոմանտիկ երեկո էր։ Արդեն ցրտել էր ու հագիցդ հանեցիր, գցեցիր վրես իմ կուրտկեն։ Ոչ չէ։ Այն կուրտկեն են որ հակովս փոքր էր, հանեցի տվեցի քեզ։ Տանալի կրեմի գումար, մազերի ներկի գումար, վարսավիրանցում մազերը սվենելի գումար, ոտը շրտնելք, աչկի տուշ, մատիտ, ուտենց մանր մնր բաների գումար, համեք էր հեռախոսը լիսկավարելու։ Հինա, եվ դու կարծում ես, որ այդ ամենի գումարը ես քեզ պետք է տա։ Հա, տատի, բավ պետք է տա։ Ռուբիկից կարող էր ավելի լավ բան սովորել։ Տատի, ոնց հա տենց լինում, որ դու տան բոլոր անդամներին գումար ես տալիս, իսկ ինձ ոչ։ Ես արդեն շատ վաղուցվանից ոչ մեկին ոչ մի գումար չեմ տալիս, իսկ դու աշխատում ես և դրա դիմաց գումար ես ստանում։ Հա, բայց այդ իմ աշխատանքը ինձ հերիքում է միայն ինստիտուտում լանչ անելու, հա, մեկ էլ հեռախոսներից ապառիկները վճարելու։ Լավ, Թինա, ես քեզ գումար կտամ միայն այն դեպքում, երբ դու կատարես որոշակի աշխատանք։ Հա, կկատարեմ, տատի ջան, բայց ի՞նչ աշխատանքներ է։ Կլինես իմ օգնականը, բոլոր այն գործերը, որոնք ես ինձ հարիր չեմ համարի կատարել, կկատարես դու։ Օրինակ։ Օրինակ, տան բոլոր անդամներից տատիահարկը կվերցնես դու, կարգ ու կանոն կհաստատես, երբ քեզ ասեմ, տղաններիս հետ ժամերով գումարային բանակցություններ կվարես, կգնաս բանկից գումար կվերցնես և էլ այդպիսի մի քանի մանր մունր աշխատանքներ կկատարես։ Ընդդիր, շատ լավ, ես համաձայն եմ։ Աշխատավարձս ինչքան է լինելու։ Թինա, աշխատավարձ չի լինի, այն գումարը, որը կբերես, դրանից մի որոշ տոկոս կստանաս։ Իսկ երբանից եմ ես անցնում աշխատանքի, տատիկ։ Հենց այսօրվանից և կսկսես Մարետայից և Աննայից տատիահարկը վերցնելով։ Դու հետ ես ասում, քեզ լավա գոնե դպրոցում են յարթայնացնում, իսկ ինձ իմ սեփական տան մեջ հանգիստ չեն տալիս, այստեղ սա ասել։ Ինչ է եղել, էլ երեխեքդ ներվերդ կերել են, չես կարում ասես, այ անդաստիրակներ, ինչ եք ուզում ինձանից, թողեք հանգիստ ապրեմ էլ։ Դերվելի, ես քեզ փնտրում, հերիք այ երեխեքին կպնես, հիմա ժամանակն է իրար հետ կռվելու։ Այ գոնե ասեի, որ անդաստիրակը քո երեխեքն միտեղ կհասկանայ, բայց հլի ինձ նայ երեխեքը ո՞նց կարող անդաստիրակ կլնեն։ Էդ չեմ ասում, հիմա ավելի կարևոր բան կա, այ այն սկեսուր մայրիկդ ճոնքս կերելա։ Վայ, ինչ ասել հրեշը գեղեցկուհուն։ Հայրիկին էս տնից ուղարկեց գյուղ, չէ՞, ոտի հետևից ընկավ ու ուղարկեց, հիմա գիտես ինչ անում, իմ հետևից հանգել, էսա վաղնել քո ոտի հետևից հանգնելու, դու սպասի։ Չէ, վաղը ինձ հարմար չի, չես կարա դու իրան ասես մյուս օրը, ես վաղը հազարումի գործում եմ։ Վաղը ասելով ի նկատի ունեմ վաղը մյուս օրը։ Հա, մյուս օրը, հա, բայց վաղը ինձ հարմար չի։ Ամբա լավ, ինչ անենք, որ պայքարենք այդ դիկտատորի դեմ։ Առաջարկում եմ, ուրեմն հենց գալիս է, ասում է հարկերը վճարեք, մենք մի հատ մեծ միասնական բրոնզկ ենք դառնում ու պայքարում ենք իրա դեմ, ասում ենք չենք վճարելու ու վերջ։ Այո, համաձայն եմ, լավագույն պաշտպանությունը հարցակումն է, մենք տես ոնց կտապալենք այդ տերմինատորին։ Եղավ, հենց նոր արթուն էիր։ Չա եղել, թող քնեմ էլի։ Կյանքս, այսօրվա կապակցությամբ ես քո համար նվեր ունեմ։ Նվեր? Ինչ նվեր?
Որ ասեմ նվեր Հովանիսյան կհավատաս, ինչքա՞ ապրես կյանքս, դե քնե մարտանամ վաղակ խոսանք։ Ախր արջուկս, նոր ես է արթնացել, ինչի ես ուզում էլի քնես, այն էլ մինչև վաղը։ Մոտոտս շատ հոգնած եմ, ուզում եմ քնեմ։ Լավ, դե ուզում ես քնի, բայց մի հարց տամ պատասխանի նոր էլի, դու այսօրվա կապակցությամբ ինձ ի՞նչ նվեր ես պատրաստել։ Այ հենց այդ հարցի համար էլ ուզում էի միջև վաղը քնել։ Ինչ այսօր ինչ օրավոր։ Դե 100 անգամ ասեցի, որ այսօր մեր ամուսնության 100-երորդ օրն է։ Անա կնկալ էլի, կանեմ կտեսնես։ Հա, ոնց եմ սիրում, որ ինձ նվերը անակնկալ են տալիս։ Դե ինչ Թինա, կարծում եմ ոչ մի անհասկանալի հարց պետք է որ չունենաս, այնպես որ կարող ես անցնել գործի։ Չէ, ես հարցեր չունեմ, Տատիկ ջան, բայց կարողա մամայից չուզեմ ես տատի հարկը։ Չէ, էլի թողմուցի, Տատի ջան, բայց կլինի դու վերցնես իրանից։ Թինա, եթե գործ ես սկսում, արալի արժեք, կամ ընդհանրապես մի արա։ Լավ, Տատիկ ջան, դե ես գնացի գործի, հանկարծ չուշանամ, թե չէ շեֆս վրես կխոսա։ Չեմ մուծելու եւ վերջ։ Դե հիմա տեսնեմ ո՞նց ես մուծելու, Աննա։ Տատի ջան, այսօր տատի հարկը մուծելու օրն է, չէ՞։ Ոչ, երեկ էր, բայց քանի որ առանց ասելու ինքդ հիշել ես եւ եկել ես, այսօր էլ կարող ես մուծել։ Ահա, տատի ջան, ինքս հիշել եմ ու եկել եմ, որ իմ աշխատած գումարով մուծեմ իմ հարազատ տատին պատկանող փայը։ Ուրախությանդ պատճառը չեմ հասկանում, բայց մնացած ամբողջ ինչ որ դու ասացիր, ողջունում եմ։ Տատի ջան, մեկ էլ գիտես ինչի համար եմ եկել քո մոտ։ Ասա Ռուբիկ ջան։ Տատի ջան, աշխատավարձս այսօր են տալու։ Ես էլ պետք է գնամ վերցնեմ, որ գամ տատի հարկը մուծեմ քեզ, էլի միանգամից ամբողջ գումարը տամ։ Ես գիտեի, որ ինչ որ մի բան այն չէ, բայց ոչինչ, ես կսպասեմ։ Գնա, վերցրու, արի մուծի։ Հա, տատի ջան, բայց գնալու համար, եթե հնարավոր է, կարաս մի քիչ բենզինի փոխտաս, էլի, հա։ Հիմա մինումա հաջորդ քայլը ձեռնարկենք, ու դա որն է լինելու, մենք պետք է այնպես անենք, որ տամ բոլոր անդամները անցնեն մեր կողմ։ Հավաձայն եմ, անջան, որովհետև տամ բոլոր անդամները տուժած են տատիկա հարկի ձեռը, նրանք բոլորը կլինեն մեր կողմից։ Միանշանակ, միանշանակ, վայ մարդ, այս ինչ լավը, որ մենք իրար հետ լավ ենք, տես, որ իրար հետ չեն կրվում, ինչ ուզեն կկարողանանք հասնել, վայ սիրուն մարդ, ցավը տանեմ, վայ։ Բարև Մարետա տոտա։ Պրիվետ մամա։ Տինա ջան, Ազիզ ջան, սրանից հետո սիրուն Մարետային կարող ես պրիվետով բարևել, որովհետև նա արդեն մեր կողմից է։ Ես ու Մարետա ծյոցյան նոր պայքար ենք մտածել տատի հարկը չմուծելու դեմ։ Եվ քանի որ Թինա ջան, մեր տան անդամներին բոլորին համախմբում եք մեր գաղափարի շուրջ, դու էլ կլինես առաջի անդամը։ Եվ այսպեսով Բալիկ ջան, դու իմ եւ Մարետայի ստեղծած ընդդիմական դաշինքի առաջին անդամն ես։ Շնորհավորում եմ քեզ։ Մեր դաշինքի նշանաբանն է չենք մուծելու անիմաստ հիմար հարկեր։ Բալիկ ջան, դու ի՞նչ կասես այս առիթով։ Մարետա տոտա, մամա, հենց հիմա ինձ վճարեք տատի հարկը։ Ինչ։ Ես ի՞նչ մաշված հազարանոցներն եմ։ Ինչքան հին կեղտոտ ու մաշված հազարանոց կա տվեց ինձ։ Ոնց որ մետրոյի տակից գտած եմ ես փողը։ Այ ռոբո ջան, այս փողը փողա էլի։ Աներովիչ։ Ես, Աշոտ ջան, ապեր բայց
Նկատել ես ես վերջերս մենք միշտ տանես հատվածում ենք իրար հանդիպում։ Այո, Ռուբիկ ջան, Սատան ամենահարուստ հատվածն է, այ դրանից ապեր։ Աշյան, ես ուշանում եմ ապեր, պտի գնամ արդեն։ Ռուբիկ, հա չես ուզում հարցնես, լավ ինչի եմ ես ես տխուր ապեր։ Աշյան, երևի շտապում էի ապեր, դրա համար չհարցրի, բայց եթե ցանկանում ես, կարամ հարցնեմ, պատասխանես, նոր գնամ։ Աղջիկա, հարցրու, պատասխանեմ ու գնամ։ Աշուջան, բա, ինչի ես տխուր այ ախպեր։ Արա, վայ ես քո ջիգերով ջանին մեռնեմ, արա ցավը տանեմ։ Արա, ախր ես գիտեի էլի, որ դու հետաքրքրվելու ես փեսուտ տրամադրությունով, ցավը տանեմ։ Աներովիչ, հարազատ քուրդ աշխան Զոնքաջովնան, ապեր ինձ ուղարկել է իրան նվեր առնելու։ Ինչքան փողն ես։ Այո, Շուրջան, ես ընդհանրապես փող չունեմ, ապեր։ Դե ուրեմն հիմա այդ շալվարիտ հետևի ձախ գրպան այդ չեղած կեղտոտ հազարանոցները հանի տուր ինձ, ու միշտ հիշի, կեղտոտ փողը ձերքի կեղտը ապեր։ Ու դու ես քանից հետո գետինը չես մտնում։ Տինա ջան, Աջիջ ջան, ես ուղղակի չհասկացա, այս մի ժամվա մեջ քեզ հետ ինչ կատարվեց, որ այսպես փոխվեցիր։ Բայց կարող ո՞ւմ օրս անում։ Ոչ մի նման, մամա։ Արագացրեք տատի արկը մուծեք, որ տանեմ իրան տամ։ Այ քեզ նմաններն են քանդում մեր ընդդիմությունը։ Ուրեմն մի հատ պաշտոն տվեցի, վրա ծախվեցիր, հա՞, ծախված։ Ես ես ամենչին ուշադրություն չեմ դարձում, իբր թե ես ես ամենչը չեմ լսել։ Բալիկ ջան, ինչ ճիշտն ասա, ես քեզանից չեմ նեղանա, դու ինձ ասա, ինչ ա պատահել։ Հերիք, հա խոսքը փոխեք։ Իե, հարկերից խուսափելու համար ինչեր ասես, որ չեք անում։ Ուրեմն լսի, Ազիզ ջան, քո նման հարկային աշխատողների չեմ ճանապարել, է մի հատ արագ պաշոլդ ստեղից քաշի, աջալդ եկելա։ Ինչ ես երեխու հետ այդպես խոսում, երեխայա չէ, վերջ դեմդ կանգնած։ Սա երեխա չի, սա մոնստր է։ Մինչև ես ու դու ստեղ ընդդիմություն էինք կառուցում, մեր սկեսուր մայրիկն էլ սիրելիս, այնտեղ կարպարացի մոնստրովն էր կառուցում։ Ռուբիկ ջան, բալես, մի րոպե սպասի։ Ուր ես գնում։ Մամա ջան, քայլելով գնում եմ գործի, աշխատավարձը ստանամ, բերեմ հանձնեմ տատին որպես տատիահարկ, Աշոտը հարկսել արդեն մուծել եմ։ Վայ մամա ջան, կարպարացյան գնալով մեծանում է։ Աշոտ, ողջույն։ Բարև, Սյուզի։ Հետդ խոսելու բան կա, կարող ես ժամանակ տրամադրել։ Սյուզի ջան, Աշոտ ձյաձան կուկլաներով խաղալու ժամանակ չունի, թող մնամ յուրիշ անգամ, Ազիզ ջան։ Աշոտ, տիկնիկներով խաղալու ժամանակ ես էլ չունեմ, սա ճշտի եւ ինքնասիրության թեմա է։ Լավ, արի չհետաձգենք եւ հետեւիր ինձ։ Հարգելի Աշոտ, այս տանը ինչ դրվածքներ, օրենքներ ուզում ես տիր, բայց կա մի բան, որ քեզ պատկանել չի կարող։ Եվ դա ինչ է կոչվում եւ ում է պատկանում։ Դրամաշորթություն չասեմ, բայց դրամշորթելն այս տան շրջանակներում իմ մենաշնորհն է, իմ մոնոպոլիան, Հարգելիս, եւ այսքան տարիների ընթացքում այդ կանոնը դեռ ոչ ոք չի խախտել։ Լսի, այ փոքրիկ ռազմոյնուհի, ուզածը ինչա։ Ուզածս այն է, որ այս տանը այլևս ոչ ոքից գումար չկործես, եթե դրա կարիք լինի, ես կանեմ։ Եթե չհասկացանք, Գուլիվեր։ Ինչ կա չհասկանալու։ Եվ սա էլ վերցնում եմ, որ քո արկածների մասին ոչ ոք չիմանա։
Եթե տատիկը իմացավ, տմփեսայից կդառնաս տմփիսո։ Եվ իմացիր, կեղտոտ փողը ձեռքի կեղտա։ Տղաս, ինչ լավ արեցիր, որ զանգեցիր, վաղուց իրար հետ չէինք խոսել։ Հա, մամ ջան, ես էլ էի կարոտել։ Դե ասեք, տեսնեմ ինչպես եք, ինչպես են ձեր գործերը։ Հա, մամ ջան, արդեն ոնց որ ամեն ինչ ուզում ա կարգավորվի։ Ամենակարևորը, որ Յուլիայի բոլոր դատերից նոր բրձան։ Այ, ուրախ եմ, տղաս, լավ է։ Սուլոյի բանտից դուրս գալու համար բոլոր գումարներն էլ մուծեցինք, վերջացրեցինք։ Վայ, տղա ջան, չես զանգում, մեկ էլ զանգում ես, այնքան լավ լուրեր ես ասում։ Հա, մամ ջան, ամենադժվար բաներից բրձանք։ Բայց քեզ մի բան ունեմ խնդրելու։ Ասա, խնդրում եմ, մայրիկից մի ամաչիր, ասա ինչ է պետք։ Մամ ջան, ուղղակի այդ ամեն ինչը անելուց հետո հիմա զրոյի վրա ենք։ Կարաս մի քիչ փող ուղարկես։ Ինչքան ժամանակ ես տուն կվերադառնաս, հմ։ Թինա ջան, դե մինչև ոդկով գնամ, հաստեմ գործի, հետո մարշուտկով հետ գամ։ Դե տենց երևի իրիկունը տանը կլինեմ, էլի։ Բարձամ, աշխատավարձ չէ գնում ստանաս։ Այո։ Դե ուրեմն ողջ տատիահարկը կբերես ու կմուծես ինձ, պարզա՞ն։ Ես չեմ հասկանում, ես տանը սաղ են, գժվել թե մենակ ես։ Ու հենց այդ պատճառով ոչ մեկի չեմ կարում հասկանամ, թե ինա ինչերս խոսում։ Տատիկը ինձ առանձնարարել այդ գործը անել, նենց որ կբերես կտաս ինձ, որ տանեմ Տամիրան։ Էդ արդեն տեղը կալա, պահում հա։ Դες լավ չի, թող մի հատ է սենյակի դռան դիմացը ախրանիկ կանգնացնի։ Այ Աննա, որ ասում եմ քեզանից խեր չկա, չես հավատում, տեսա՞ր քո աղջիկը ինչ օին բերեց մեր գլխին։ Հա, բայց Աննան ինչ անի է, կարող է ես եմ արել։ Դու չես արել, քո դասիրակասն արել, որ ասում եմ անդասիրական նեղանում ես ինձանից, անջան։ Այ դու տեսա՞ր ինքը ինչ արագ ուրացավ քեզ։ Լսի, դու քո տղայից խոսի, հա, բանա ինչ անում։ Մեծ տղայա չի կարողանում իրա դիրքը տան մեջ դնի, ով հասնում է ձեռից ինչ ունի չունի վերցնում է։ Բարի օր ձեզ, հարգելի զոնքաչ և զոնքաչ դեկորկին։ Բարև Աշոտ ջան, այս չլինի դու էլ ես եկել մեզանից փող վերցնես։ Եթե դրա համար ես եկել, տղա ջան, նախորոք քեզ ասեմ, մենք այնքան հարկեր ունենք մուծելու, որ ինձանից ու Մարետայից փող չես կարողանալու կորզես։ Դո չէ, հա, եկել եմ ուղակի դարդերովը սկիսվեմ ձեր հետ։ Բայ ի՞նչ դար, տղա ջան, մի հատ շեռ արա իմանանք։ Եկինես, աշխենը հարկա դրել վրես, ամեն 100-րդ օրը նվեր ապահանջում։ Դե բնական է, նվերի համար էլ գումար է պետք։ Ահա, այդ էլ քո դասյարակությունը։ Ես էլ մի երկու կոպեկ ստեղից ընդեղից գումար վերցրեցի, որ նվեր գնեմ, էլի։ Այս սյուզին էլ եկավ, ձերքիս ողջ գումարը վերցրեց, ինձ որոշակի շանտաժների ենթարկելու։ Ահա, խնդրեմ, այդ էլ քո դասիրակությունը։ Չի կարող պատահել։ Ես հենց հիմա կգնամ ու կպատժեմ իրան։ Իհարկե, եթե դա ճիշտ է։ Գներեք։ Մի անհանգստացի Աշոտ ջան, դու աշխենի նվերը անպայման կառնես, տղա ջան, ես քեզ այդ փողը կտամ։ Այն ֆիզրուկին, որ տոկոսով փող էի տվել, ինքը ամսի ամիս սպարտաճանաչ իր տոկոսները տալիս այսօր տվել է կտամ։ Փաստորեն լացել է, լավ էլ օգնում է։ Սյուզի, քո արածը քո դուրը գալիս, հա։ Մամա, բայց չեմ հասկանում, ուսուցչուհու պայուսակի մեջ մուկ գցելն այդքան վատ բան, հա՞, հատկապես, երբ որ ուսուցչուհին կաշառակեր էր։ Իրականում ես էդի նկատի չունեի, բայց աչքիս ես էլ քո պայուսակի մեջ մուկ գցեմ։ Ինչի՞, տես մամ։ Ինչի՞ ես Աշոտից գումար վերցրել, դու էլ քո ուսուցչուհու նման կաշառակեր ես, հա՞։ Ոչ, ես կաշառակերներին պատշողն եմ։
Ես տեսա, թե ինչպես Աշոտը մեր Ռուբիկից գումար կորսեց, եւ ի պատիժ դրան այդ գումարը ես ստացա։ Աղջիկ ջան, իսկ դու գիտես, որ դու դեռ այնքան չես մեծացել, որ մարդկանց պատժես։ Հիմա քո պատժվելու տարիքն է։ Այս տանը ապրելուց էլ ավելի մեծ պատիժ կարծում եմ չէի էլ կարող ունենալ։ Իսկ Աշոտից այդ գումարը վերցրել եմ, որ քեզ տամ։ Ինչ։ Բայց ինչի համար։ Որովհետև ես շատ լավ հիշում եմ, որ այսօր տատիահարկի օրն է, իսկ դու քեզ մոտ գումար չունես։ Պաստորեն ինձ համար ես արել, հա՞, իմ մասին ես մտածել։ Դե կարելի ասել, որ ես էլ մամայի հարկ եմ մուծում, բայց իմ հոժար կամքով, ոչ թե ստիպողաբար։ Մամա ջան, սրանից հետո ես էլ Մարետը հարկ եմ վերցնելու։ Այսինքն, Մարետայի եփելու հարկ եմ վերցնելու։ Դա ո՞ն է։ Դա այն է, որ ինչ անում եմ այս տանը, դրա համար պիտի ես հարկ վերցնեմ։ Առավոտի երեկո ճաշեմ եփում, դրա համար վճարեք ինձ։ Ինչ, ես իրավունք չունեմ։ Մարետա, ես տատիա հարկ ձեզանից հենց այնպես չեմ վերցնում։ Դու շատ լավ հասկանում ես, որ ես այդ գումարով պահում եմ այս տունը, եւ որոշ գումար էլ ուղարկում եմ քո ամուսնուն եւ իր եղբորը Ռուսաստան։ Այս ինչ ասեմ, մամա, ես ինչպես հասցնեմ։ Առավոտից երեկո շահ նման գնում եմ դպրոցում, դասավանդում եմ 2 կոպեկի համար։ Առանց այն էլ քայքայված ներվերս քայքայում եմ, 2 կոպեկ բերում եմ տուն, որ բոլորի թարկերը փակեմ։ Ինչ է նշանակում բոլորի թարկերը։ Չգիտես, մամա, ինչ է նշանակում։ Տատիկա հարկ եմ վճարում։ Աշոտին հարկ եմ վճարել, որովհետև Աշխենի նվեր պետք է առնես, իսկ այդ նվերի գումարը չկա։ Ինչու չկա։ Որովհետև Սյուզին ա վերցրել։ Այն փոքրիկ կաշառակեր Սյուզը չկա։ Այստեղ հոփ։ Հանկարծ Սյուզի անունը չտակ։ Այո, իմ երեխան ինչ անում ա, ինձ համար անում, որ ես կարողանամ էստան հարկերը մուծեմ, ու եթե հանկարծ չմուծեմ, էստան դահը կգա, ինչ ունեմ, չունեմ ձեռքիցս կառնի ու իրանով կանի։ Աղջիկներ, մի փորձեք նեղանալ եւ մեղադրել ինձ։ Մեղադրեք ձեր ամուսիններին, որտեղ ձեր տված ամբողջ բյուջեն ես ուղարկում եմ նրանց։ Տալիս եմ սակոյահարկ եւ որոշ գումար էլ Թինայահարկ։ Թինան էլ քեզանից ա վերցնում։ Բայ իհարկե, հո անվճար չի անում այդ գործը, որոշ տոկոս էլ ես տալիս եմ Թինային։ Ահա, խնդրեմ, սա էլ քո երկրորդ դասյարակած երեխան։ Երսիր։ Ամառոդիկ, հանկարծ կեղտոտ բերանը չբացես, ի՞նչ ա եղել, ի՞նչ ես նյարդայնացած տղես։ Այ մամա, ոտքով քայլելով գնաց, որ աշխատավարձը ստանամ, չտվին այդ համբալները։ Հետո ստիպված էլի ոդկով քայլելով եկա հասատուն։ Վերջ։ Ես այնտեղ չեմ աշխատելու։ Էն որ նոր դռնից մտար, ի՞նչ էիր ուզում ասեր։ Վայ, ես դրանց այն բեր։ Մարետա, խնդրեմ, կեղտոտ բերանդ հանկարծ չբացես։ Ռուբիկ ջան, դու ինձ ասա, քեզ ի՞նչ ա պետք։ Սյուզեն ինձ մի քիչ փող ա տվել, ես քեզ կարող եմ օգնել, էլի։ Տիկին Աննա, այդ կեղտոտ հազարանոցները իմ փողերն էին, որ ես վերցրել էի տատից։ Խնդրեմ, տատի, վերցրի այդ փողը, որ տվել էր ինձ բենզին լցնելու համար, ինձ պետք չէ։ Ու ընդհանրապես, սրանից հետո ես ոչ մեկին, ոչ մի բան պարտական չեմ։ Օքեյ։ Բրավո։ Բրավո, տղես, իրա տղամարդկային խոսք ասեց։ Այս այ այն ճանաչած Ռուբիկ, այս այ այն տղա։ Բրավո բոլորին։
Այսքան ժամանակ լսում եմ ձեզ եւ փորձում եմ հասկանալ, սա տուն է, թե հարկային տեսչություն։ Լեոնիդ, ինչ ես անում դու այստեղ? Եկել էի քեզ տեսնելու, աղավնյակս, սակայն այնպիսի աղմուկ եք բարձրացրել, որ նույնիսկ չկարողացա բարևել ձեզ։ Բարև ձեզ։ Բարև, կներես, բայց մենք ինձ չէինք նկատել։ Բա իհարկե չեք նկատի։ Տատիա հարկ, մամայա հարկ, Եփելա հարկ, Աշոտա հարկ, Սյուզիա հարկ, Թինայա հարկ եւ մի բան էլ դրսից Սակոյա հարկ։ Լավ։ Դուք չեք ամաչում։ Լեոնիդ, կներես, բայց դա ինչ է, ինչ դու մտածում ես։ Ես շատ լավ հասկանում եմ ինչ է կատարվում, որովհետև այդ ամենը կատարվում է նաև բոլորիս տանը, նու տարբեր անվանումներով։ Բայց ախր այս կյանքում մեր գլխին այնքան հարկեր են բարթված, բայց ինչու եք ձեր տան խոհանոցում բազմապատկում դրանց թիվը։ Լեոնիդ, ես լիովին համաձայն եմ քեզ հետ, այսու հետ ոչ մի հարկ այս տանը։ Բրավո, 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 բրավո։ Խնդրում եմ, եկեք այս հարկի տակ ապրենք առանց հարկի տակ։ Ապրես, ներես, միանշանակ, բա ոնց։ Տատի ջան, մենակ մի բան ասեմ էլի, ես այսօր տեղ պետք է գնամ, եթե իհարկե հնարավոր է, կարամ են կեղտոտ հազարանոցները վերցնեմ, բենզին լցնեմ, հա՞։ Ախ, ապրես, մամ ջան, դրան հասնում ես։ Ժողովրդական երգ, նոր սկիզբ, նոր մոտեցում։ Քանի մուջա։ Նոր ժամանակակից հնչեղություն։ Նոր շլեցնող գույներ։ Սևակ Ամրոյան, Սոնա Ռուբենյան, Նարեկ Գևորքյան, Վահե Մարգարյան, Եվա Թաշչյան, Պետրոս Պետրոսյան, Սուրեն Աբոյան, Ժաննա Դավթյան, Եվա Եգանյան, Գրիգոր Միրզոյան։ Ժողովրդական երգեր, առավել ժամանակակից, քան մեր օրյա հիթերը։ Ուզում ես համոզվել, ուրեմն այցելիր Արամ Խաչատրյանի անվան համերգասրահ, դեկտեմբերի 13-ին, ժամը 19-ին, դարձիր ժողովրդական երգի նոր զարթունքի։